ամբողջ մի կառավարություն ընկած, ասում է, թող պատասխանի ինքը երեխա ունի, թե չունի, մի արա լուրջ այդ պատասխանն ես ուզում, արա, հա, արա, խի նեղվում եք, որ մեր, չգիտեմ, սենց բան բերեմ էլի, մեր սրբազանները տղա են, արա, ո՞րց են, հա, կնոջ հետ են եղել, դրա մեջ վատ բան կա։ Ինչ եք ընկել, քթներդ մտցնում ուրիշի կյանք, արա, մի քիչ, էս ինչ բան եմ ելնում, հələ արդեն կներես։ Դե ասում են կուսակրոն ա պետք ա։ Մի հատ քո պահած օրենքները նայ։ Այդ օրենքները ոնց ես պահում ու ամեն օր խախտում այդ օրենքները, հիմա դու եկել ես այդ քո բանը տենց օրենքապաշտ վիճակով եկեղեցուց ես բան ուզում։ Ու ուրիշ արգումենտ ինչ ա, նկարում եք, արա, այ ղզիկներ, նկարում են, տեսեք, նա կնոջ հետ է, քեռակ կնոջ հետ է, դու պիտի ապացուցես, որ դա իրա քեռակինն ա։ Երկրորդը պիտի ապացուցես, որ այդ մարդը լավ։ Հա, մեր կաթողիկոսը երեխա ունի։ Ну и что?